Ինձ էլ էլի համար է քանձնաժողովի անդամ առանց քվեարկելու իրավունքի։ Շնորհակալություն։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն։ Ես էլ կարծում եմ, որ շատ կարևոր է ճկուն օրենսդրություն ունենալը, ու նաև ուզում եմ հատուկ շեշտել, որ նախորդ գումարման ազգային ժողովը արդեն բավական ճկուն է եղել, և COVID-ի փաստացի մեր մոտ կարանտինի հայտարարման երկրորդ ամսում արդեն այս փոփոխությունը ընդունվեց, և հիմա մենք փաստացի ավելի ենք ճկունացնում և մոդեռնացնում մեր օրենսդրությունը։ Ես կարծում եմ, որ հենց կառավարությունն ու ազգային ժողովը պետք է փորձեն տեխնոլոգիական առաջընթացից հետ չընկնել, երբեմն նույնիսկ միգուցե առաջ ընկնել։ Այս որպես նախաբան։ Երկրորդը, մի քանի հարց ունեմ, որից մեկը բխեց ձեր ելույթից, մյուսը ունեի, սկսեմ ունեցածից։ Տեսեք, մենք ունենք Հայաստանում նաև գործունեության տեսակներ, որոնք լիցենզավորվում են և կարգավորվում են լիցենզիոն պայմաններով։ Այդ պայմանների մեջ, օրինակ առողջապահությունում, ամենաէական պայմաններից մեկը, ասենք 3 պայմաններից մեկը, դա մարդկային ռեսուրսների առկայությունն է, և մենք ավանդաբար առկայություն ասելով գիտենք առկայությունը կամ տեղում լինելը այն հասցեում, որի վրա տրված է բժշկական օգնության և սպասարկման լիցենզիան։ Մյուս 2 պայմանները դա շենքային պայմաններն են և սարքավորումներն են հիմնականում, ու մարդկային ռեսուրսներին էլ համապատասխանաբար արդեն կան պայմաններ կրթության, վերապատրաստման և այլն։ Հիմա, եթե ուղիղ կարդում ենք օրենքի այս փոփոխությունը, երկրորդ կետը, հեռավար աշխատանքը կատարվում աշխատողի և գործատուի փոխադարձ համաձայնությամբ, եթե աշխատանքի բնույթը թույլ է տալիս այն կատարել նաև հեռավար եղանակով։ Հիմա, օրինակ, առողջապահությունում, ենթադրում եմ, նաև այլ ոլորտներում էլ կլինի նման հնարավորություն, կան մասնագիտություններ, որոնց առկայությունը այդ պահին բժշկական հաստատությունում իր ծառայությունը մատուցելու համար ըստ էության տեխնիկայի այս դարում էական չէ։ Օրինակ 2 օրինակ բերեմ։ Մեկը, օրինակ, ճառագայթաբանները, ռադիոլոգները, որոնք նկարներն են նայում, ստացված հետազոտությունները, և այդ նկարները կարող են նայել իրենց տանը, աշխարհում նաև ընդունված այդ նկարները նայել, օրինակ, այլ կիսագնդում, ենթադրենք Ամերիկայում կատարված հետազոտությունները, նայում են Հնդկաստանում, Ավստրալիայում և այլն։ Ուրիշ էլ կան, օրինակ, ախտաբանական հետազոտություն, երբ որ մանրադիտակով պրեպարատներ են նայում և էլեկտրոնային տարբերակով դա էլի ուղարկվում է տարբեր երկրներ, նաև մենք գիտենք, որ օրինակ երկրորդ կարծիքի համար դա շատ հաճախ օգտագործվում, ստեղից են կուղարկում այլ երկրներ, միգուցե ինչ-որ մի օր էլ մեզ կուղարկեն երկրորդ կարծիքի, որ շատ զարգանանք։ Հիմա այս օրենքը արդյոք ուղիղ նշանակում է, որ բժշկական օգնության սպասարկման լիցենզիա ունեցող կամ նմանատիպ այլ լիցենզիա ունեցող կազմակերպությունները, որոնց պարտադիր պայմանա կադրերի առկայությունը և նախորդ օրենսդրությամբ առկայությունը, մենք հասկացել ենք առկայությունը տեղում, այսինքն այդ բժիշկը պետք է լինի այդ հասցեում, օրինակ մեր հասցեն ոնց է, եթե ստեղ ունենայինք ազգային ժողովի Բաղրամյան 19-ում ենթադրենք, եթե չէ, արդյոք բաց չի մնում, և դա պետք չի կամ ստեղ, կամ հարակից օրենքներում դա կարգավորել։ Ըստ ինձ մենք պետք է նաև այդտեղ ճկուն լինենք և թույլ տանք, բայց որը թույլ տանք և որը թույլ չտանք, օրինակ աշխարհում հիմա կա նաև ռոբոտացված վիրաբուժություն, երբ որ կարող է մեկը Վաշինգտոնից Ալյասկայում օրինակ վիրահատություն կատարել ինտերնետի միջոցով, և դա ասենք Ամերիկայում ընդունված է։ Ես մի քիչ շատ հեռու գնացի, բայց հենց դեռևս պարզ բաների մասին եմ ուզում խոսել, այդ մեկ, և եթե դա այո-ի է, ապա թող իմանան մեր տնտեսվարողները, եթե ոչ է, թող զգուշանան կամ սպասեն նոր կարգավորումների մեր կողմից, ու հետաքրքիր է, օրինակ, կառավարությունում սա շրջանառելուց ինչ կարծիքներ են եկել այս մասով, տարբեր գերատեսչություններ, որոնք ունեն լիցենզավորվող գործունեության տեսակներ կադրերի պահանջ պայմանով։ Երկրորդը, ես որպես առաջի հարց, երկրորդը, դուք ձեր խոսքի մեջ նշեցիք, որ պետական համակարգում է սա կարակ իրարվի, ես ճիշտ հասկացա, եթե այո, ապա սա թողնվում է գերատեսչության ղեկավարի կամ գլխավոր քարտուղարի հայեցողությանը պարզապես, թե մենք օրինակ հանրային ծառայության մասին օրենքում էլ պետք է փոփոխություններ իրականացնենք, որտեվ ես կարծում եմ սա շատ լավ հնարավորություն է, օրինակ ազատվելու շատ քառակուսի մետրերով պետական շենքերից, որոնք հավելել ծախս են պետության վրա, երբեմն պարզապես պահելու իմաստով,
հոսանք, չգիտեմ, ջերրություն եւ այլն, եւ երկրորդը վարձակալություն։ Մենք բազմաթիվ պետական հաստատություններ ունենք, որ մասնավորից տարածներ են վարձում, եւ այդ աշխատակիցների մի մասը առնվազն, այստեղ արդեն խոսքը գնացել, որ հաճախ զբաղված էլ չի տանը, գործի տեղը, թող զբաղված լինի տանը կամ այլ վայրում։ Այս մասով ինչ կարող եք ասել, եւ արդյոք սա ուղիղ դա է նշանակում, թե դրանից հետո պետք է փոփոխություններ արվեն այլ օրենսդրական ակտերում, եւ ընդհանրապես ինչպիսին է կառավարության մոտեցումը, որտեղ այդ աշխատակիցների մեծ մասը ստեղծության գործադիրի մասակազմում, չնայած որ այլ իշխանության ճյուղերում էլ կան դատական իշխանությունում, վստահ եմ կա, ասենք, փաստաթղթավարություն անող օրենսդիրում կա, օրենսդիրը եւ ամենափոքրնա, դժբախտաբար կամ բարեբախտաբար։ Եվ վերջի կարճ հարցը զուտ ճշտող է, օրենքի 9-րդ հոդվածի մասին դուք ասացիք, որ կառուցության, ես ճիշտ եմ հասկանում, որ ես այդ հենց այդ հոդվածն է, որ կառուցության բանը պահանջը այս դեպքում չի կիրառում, լավ, դա ես համարենք պատասխանած, այն երկուսի մասով կխնդրեմ ձեր արձագանքը։ Շնորհակալություն։ Ստացիամ 106-ի 2-րդ կետով կարգավորումը, որ անկախ սեփականության ձևից եւ կազմակերպման տեսակից այն դրան ուղված, որ այս օրենքի ընդհանուր այս փոփոխությունը ընդունել պարագայից հետո արդեն հնարավոր է եւ պետական եւ մասնավորապես հեռավար աշխատանքը իրականացնելու։ Կառավարության մասով մոտեցումը դրա վերաբերյալ նախագիծը քննարկման փուլում ունենք հետեւյալ մոտեցումը, որ ընդունելուց հետո այն նախարարությունը ընթացակարգերն ամշակելու պետական հատվածում հեռավար աշխատանք իրականացնելու գործընթաց ապահովելու համար։ Հետ նաև զուգահեռաբար քննարկումներին լինելու եւ նաև պիլոտ եւ քննարկում, հա, որի արդյունքում հասկանանք իր արդյունավետությունը։ Զուտ մակերեսային նախնական ասելով կոവിഡ്ի ժամանակ հատվածում, որ ամբողջովին հեռավար է իրականացում, միգուցե առաջի երկու շաբաթ արդյունավետությունը նվազել է, որտեղ ոչ մեկին ծանոթ չէր տվել մեխանիզմը եւ ընդհանրապես ոչ մեկ պատրաստ չէր այդ մարտահրավերին, բայց հետագա դա ցույց տվեց արդյունավետությունը եւ ՏԱԲ երկրների փորձ ուսումնասիրումը միացյալ նահանգների փորձը մի քանի ամսվա հեռավար աշխատանքը պետական հատվածում մի քանի միլիարդների խնայողության էր բերել։ Ձեր ասած պարզ հասարակ շենքային պայմանների մասով, հոսանք, ջուր եւ այլ կոմունալ ծախսերի վերաբերյալ։ Դա, եթե պատասխանեցի, օկեյ, գնանք հիմա առաջինը։ Ինչ վերաբերում լիցենզավորման ոլորտի հատուկ կարգավորումն է, որտեղ արկա են, այստեղ մենք դրա համար ձևակերպել ենք, եթե բնույթը թույլ է տալիս, որտեղ քննարկման ժամանակ նախագծի փորձում ենք սահմաններ դնել, որտեղ, որ ոլորտում, որ պարագայում ինչպեսի կարող են, բայց ամբողջական չի ստացվի դա անել, կեսատ կստացվի, դա իսկ պատճառով խուսափեցին, տվեցինք հնարավորություն բնույթը թույլ տալու։ Այլ օրենսդրական ակտերով, եթե կան սահմանափակումներ, օրինակ առողջապահության ոլորտում իր առանձնատությունները կա եւ կարգավորում, դա արդեն ըստ ամեն ոլորտ իրանը պետք է հասկանա մոտեցումները, որքանով է կիրառելի։ Բոլոր նախագիծը քննարկելուց առաջարկներ առանձին այս կարգավորելու իրանց ոլորտը, դա քաղցարարության գրասենյակ է տենք առանձին քննարկել, ինչի մասին արդեն ձեզ ներկայացրեցի եւ կարգավորում են սրաներ միտված, առողջապահության կամեն ոլորտում չեն քննարկել։ Եվ ին կարծիքով դա արդեն ոլորտային ամեն գերատեսչություն կամ քաղաքականություն իրականացնող իր կարգավորումը արդեն հանդես կգա, եթե անհրաժեշտություն իհարկե կա, որտեղ աշխատանքային ցիկլ առանձնատություն ունի, նշում է 7-րդ հոդվածն, որը ասում է, եթե չկա այլ կարգավորումներ, ապա կիրառում է այս հոդվածների պահանջը։ Շնորհակալություն։ Կարելի արձագանքել։ Շնորհակալություն։ Պետականի մասով ես ուրախ եմ, որ ամեն դեպքում այդ ուղղությամբ շարժվում եք, ու նաև կարծում եմ, այո, կարևոր է կարգավորելը, որտեղ միայն գերատեսչության ղեկավարին կամ գլխավոր քարտուղարին թողնելը միգուցե շատ հասուն հանրային ծառայության համակարգ ունեցող երկրներում տենց ավտոմատ կլուծեր, բայց ձևավորվող համակարգերում կարծում եմ, որ այնուամենայնիվ կարգավորումներ պետք են, որ այնպես չստացվի, որ օրինակ նախարարն էլ հեռավար աշխատում, ասենք, հեռվաշենից ու երբեք գործի չի գալիս։ Երկրորդ մասով, պարոն Սարգսյան, նայեք, մեր օրենսդրությունը աշխատում է հետևել տրամաբանությամբ, այնինչ արգելված չի օրենքով, թույլատրված է ըստ էության։ Եվ եթե ես ուղիղ կարդում եմ այդ հոդվածը, ես հասկանում եմ, որ աշխատանքի բնույթ թույլ տալը որոշվում է աշխատողի եւ գործատուի հայեցողությամբ միայն, որտեղ այլ բան
Եթե այլ օրենքներում գրած է, հա, համաձայն եմ, ու ես հիմա անգիր իհարկե լիցենզավորման ոչ լիցենզիայի մասին, լիցենզիայի լիցենզավորման մասին օրենքը ոչ էլ առանձին կառավարության որոշումները չեմ հիշում, բայց զուտ ավանդաբար այդ աշխատողների առկայությունը ոնց է որոշվել, լիցենզավորելուց ներկայացվել է աշխատանքային պայմանագիր և կրթության փաստաթղթերը, որ ինքը ունի դիպլոմ ըստ մասնագիտության, վերապատրաստում եւ այլն, ու ստացել են լիցենզիա եւ հիմա նոր փոխված օրենքով 5 տարի մեկ լիցենզիաները վերանայվելու են առաջ անժամկետային, ու մեկ էլ ստուգումների ժամանակ, երբ որ գալիս էր օրինակ աշխատանքի եւ առողջապահական տեսչությունը, ասում էր լիցենզիոն պահանջների ստուգում, այդ պահին ստուգում էին այդ բժիշկը պայմանագիր ունի աշխատանքային, թե չէ, իրան հո դեմքով չէին տեսնում, որ ինքը այդտեղ նստած է, թե չէ։ Եվ իմ հասկանալով, որպես ոլորտից մի քիչ հասկացող մարդ, մի քիչ էլ այնց պետական կառավարումից, հանգիստ կարա սա այս օրենքին հղում կատարվելով, այն դեպքերում, որոնք որ իրենք համարեն, որ բնույթը թույլ է տալիս, դա անել տանը, տանից կամ հեռավարեական չի։ Ավելին ասեմ, այս ամենը պրակտիկայում արդեն կիրառվել է, բայց կոպիտ ասած, այնպես տակից, այսինքն այդ մարդիկ ունեցել են աշխատանքային պայմանագիր, բայց օրինակ Երևանում նկարներ են նայ, Գյումրիում արած հետազոտությունների համար։ Եվ այնպես լռելյան դա եղել է, այնպես քիչ թե շատ ընդունելի, առանց ինչ որ օրենքի կետերի հղում։ Եթե սա մենք համարում ենք, որ լավ է, ուրեմն ընդունելի արդեն օրենքի հիման վրա, բայց այդտեղ կարող են լինել այնուամենայնիվ բաներ, որ ամբողջությամբ հայացողության վրա ինձ թվում է չպետք է թողենք, կամ էլ պետք է այն շատ ազատականացնենք այդ լիցենզավորման բանը, որտեղ ասում եմ կարելի է ծայրահեղություններ ել գնալ։ Հիմա իմ համար իհարկե ես չգիտեմ այս տեսանկյունից գերատեսչությունները նայել են թե չէ հարցին, դուք ասեցի կարծես թե ինչ-որ հատուկ կարծիքներ չան եղել, ինձ թվում է պետք է լինեին առնվազն, օրինակ արդյոք այս հարցը ստեղ անդրադառնում է, թե պետքա մի հատ առանձին տողով գրել, որ լիցենզավորման տեսակների դեպքում, ասենք բնույթի որոշման կարգը որոշումը ՀՀ կառավարությունը դիցուկ, որպեսզի նորից չգանք երկու շաբաթը մեկ կամ երկու ամիսը մեկ այս օրենքը փոխենք, ես կխնդրեմ առաջինից երկրորդ ընթերցման այդ ժամանակահատվածում այնուամենայնիվ թե կուզ բանավոր կամ գրավոր կարգով մի հատ այս հարցին անդրադառնալ, եւ եթե մենք ամեն ինչ ճիշտ ենք հասկանում, որ սենց էլ պետքա լինի, սա լինելու է ըստ էության մեսիջ գործատուներին, ոչ միայն որ այսքան նաև լիցենզավորվող ոլորտներում աշխատող, որ իրանք ստանում են նման օրինական հնարավորություն իրենց համաձայնությամբ աշխատանքի բնույթը թույլ տալու դեպքում դա անել հեռավար եղանակով։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Թորոսյան։ Իհարկե, որպես առաջարկ, հիմա կարող ենք հետագայում քննարկել առաջինից երկրորդ ընթերցումը ավելի հստակեցնել, եթե անհրաժեշտությունը կա, միևնույն մի անգամ քննարկենք։ Նշեմ, որ զուգահեռաբար նաև էլեկտրոնային պայմանագրերի գաղափարն արդեն կիրառվում նախագիծն մշակման վերջնականացման փուլում է, հա, աշխատանքային վերջնականացման փուլում է, ինք արդյոք ձեր այդ բարձրացած հարցը շատ բարձրակփագի, զուտ լիցենզավորման մասով անդրադառնամ, որ այդ պատճառով են գրել բնույթը թույլ տալու, որտեղ առանձին օրենսդրություն ունակ առողջապահության առանձին կարգավորում կա, որտեղ տվյալ գործողությունը իրականացնելու պարտադիր պայմաններից մեկն է վայրը, այսինքն կահավորումը, սարքավորումները կամ եւ այլ նույն լաբորատոր ուսումնասիրությունների պարագա միանշանակ։ Եվ մի կարևոր բան, սա երևի նախագիծ երևի չէ, դա առաջի քայլն է, գործող ունեցող գիգ էկոնոմիկայի հասկացություն կա, գիգ էկոնոմիկա դա պլատֆորմն է, էկոնոմիկա հասկացություն կա, այսինքն դրա առաջի քայլը դրա կարգավորելու, քայլ ձեռնարկելու, ամբողջ աշխարհը այդ պրոցեսը գնում է եւ մենք էլ ենք դրան զուգահեռաբար փորձում շարվել, առաջընթացում ունենալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, այլ հարցեր համեցեք տիկին Ստեփանին։